Ոչ, որովհետև մենք մեր մեջ հաղթելու ենք, ժողովուրդ հաղթելու ենք։ Բալաբրես քեզերա, հալալես։ Այ ապրես։ Այ ճիշտ է դա։ Գարանտ եմ դրոշ։ Մի վարկան ախպրես։ Մի վարկան։ Ներեցեք։ Ներեցեք։ Հանգիստ եկել ենք, հանգիստ են պետք է գնանք, որ մեր ձենը լսենա։ Որովհետև չէ, սենց արդեն խուլիգանության գնա։ Այո։ Բոլորը
իմանաց ինչ հայերը, ինչ են կարը, ունտանին որոշվեց մեր հաջորդ քայլերը։ Ուրեմ սիտուացիան զինտա, այն ամեն ինչը, ինչը որ մենք տեսար արեցինք, ինչ որ ենք խոսացին, զապիս արեցին, նկարեցին մաս, իրենց խոսքը զինտա, որ պետք է տանեն, մոնտաժանեն, ուղղեն տելևիզոր։ Լսում ենք ժողովուրդ, մենակ լսում ենք։ Ժողովուրդ ջան, ես չեմ ասում 100% ինչ են անել, ես ձեզ ուղղակի փոխանցում եմ, ինչ որ իրանք են անում։ Խնդրում եմ թողեք խոսամ, ասեմ այն ամեն ինչ, ինչ որ ուզում եմ ձեզ փոխանցեմ, հետո ընդհանուր մի որոշում կայացնեմ։ Ուրեմն, իրանք ասած են նա, որ տանում են, մոնտաժ ենք անում, ու անպայման այս նորությունը կցնենք, ոնց դուք ասել եք, այդ ձևով կցնենք տելևիզոր։ Բայց, եթե մենք շարնակենք ստեղ կանգնել ու պահանջենք դիրեկտոր շատ բարդ բան է իրանց ասելով, որ այդքան հեշտ չեն կարա կազմակերպել, սատելիտային խնդիր կա, այս կային կա, ու ուզում ենք ուժ գործադրել։ Հիմա ես ուզում եմ, որ բոլորս էլ քաշ տեղյակ լինենք, եթե մենք որոշենք, որ չենք գնում ստեղից, մնում ենք այնքան, մինչև դիրեկտոր գա, ոչ մեկի չենք կարա գարանտիա տանք, որ իրանք զորք չեն մտցնի, ուշ են գործադրի, ու ինչ-որ խնդիր չենք լինի։ Ու ամենավատը այն կարալնի, որ այն ամեն ինչը, որի համար մենք էսօր այսքան պայքարեցինք, որ մեզ նկարեն, որ մենք խաղաղ ժողովուրդ ենք, որ խաղաղություն ենք ուզում, լրիվ կփռնեն այն ձեր կնկարեն, որ մենք չենք ենթարկվել, որի համար ճարտով մեզ տեղից վրընդել է, որը մենք չենք ուզում։ Հիմա մեր չի, որ մենք վախենում ենք, չեմ ուզում, որ այս տպավորություն ունենանք, մենք վախենում ենք, կամ ձեզ կոչ ենք անում, որ ժողովուրդը մենք էլ իրաց ենք պրտելու, բայց
դրեք քնտրեմ ուշադի եղեք եթե մի հատ բանը մի քիչ սխալարիք ուզում է էֆեկտը լավ լինի վատը լինի բարվա մեր սա գործողություններին բլոկ են անելու ունենք լիքը անելու հավատացեք էս երկրորդ երրորդ առիթը չի բարսելոնում սա ռանը կորինական ու ոչ մենք միլիցիայի դաշը շնորհքով իվանել խաթրով են մեր հետ ոչ մի վախենալու բան չկա մի մտածեք վախենալու բան ենք հետներ քնտրեմ եթե հասկացեք եթե որոշիք սարով որ պետք է բացեն կուլտուրական ձևով ոչ թե փողում ենք դան այլ պրոստը մեր ուլտիմատում բանջ իրանց եք դեր կասեմ մի պայմանով որ բաղը եթե մեր ուզածը չանեն բաղը նորից բաղել են ավելի Մենք չենք ասե, հա, ուղջո։ Եթե իրանք քարեցին ոչ որ մեծ ուժում են, հաջորդ դստի քայլ առաջ չեն տալու։ Ուղջո։ Դալ ես քայլ եստե։ Հիմա որ մենք հետ գնացինք, որ չանեն այդ էս բան։ Հավատանալու։ Ուղջո դիմանան, ապես սրանք ստա խոսել, եթե մենք տուն հարց չկա։ Ես քո ես սրանք, ես քո դառնալու որ ստա խոսել։ Ուտե մենք վաղը դալու եք էլի սաղս քայնեն, էլի նույն անելու։ Ես ուզեմ ասել, ավելի բան մենք չենք կարող։ Եթե մենք ասենք, եթե նույնը կրկնվի, սաղը ստանում ենք։ Ես միկրոֆոնը պետք է փռացնի։ Ժողովուրդ, դիմը մնացածը սաղս ասպետ դրոշից հետ։ Մեր բարտերը ինչ որ պետք է արդեն շանակում են խոսալ։ Lo que quieren es que no nos vayamos porque ya saben lo mucho. Aquí lo que queremos dejar muy claro es lo siguiente. Os agradecemos por todo lo que habéis hecho. Nos pedimos disculpas por toda la gente que hemos molestado. Aquí lo que queremos dejar muy en claro es lo siguiente. De que toda la población estaba diciendo, porque estamos transmitiendo confianza, estamos dando la cara, estamos diciendo que es momento de retirarnos porque han hecho todo lo posible para nosotros. Llevamos mucho tiempo en carreteras cerradas. La gente lo que nos está diciendo, nos está pidiendo garantías de que si no sale a la luz durante hoy, Vamos a hacer el mismo acto.
pagando todo. Queremos vivir en paz, pero hay un país que se llama Turquía, con terrorismo, yihadista, con islamistas, están luchando, están peleando. Cuando aquí metieron bomba en Barajas, hicieron ellos. Hemos salido los primeros. Y mañana si pasa algo con España, estamos con España, con Cataluña, con vascos, con valencianos. Yo lo que quiero, no queremos hacer tráfico, pero ya habéis estado 3 o 4 ya lo sé, no queremos hacer daño. Si nos superan, se va a convertir en un imperio más grande y es lo que quieren conseguir. Solo va a afectar al resto del mundo, eso lo sabemos todos claramente. Nosotros lo hemos intentado, ahora lo que os pedimos, por favor, que empecemos si puede pero ser. Lo que queremos que sepa es que aquí gente trabajadora, lo que queremos que llegue a Europa. Pero Europa si ha votado contra sanciones a Turquía. Eso es una vergüenza. Eso no lo podemos cambiar. Ya lo sé, ya lo sé. Pero lo que pedimos, no. lo que pedimos, que señor, repase Cáceres, lo que pedimos 5 minutos, nada más. Pero aquí en España es un país democrático. Cualquier cosa, enseguida estar en directo. Cualquier cosa. Si matas un perro, le meten en directo enseguida. Pero nosotros... Cuando Ariel estaba alejado de la mano, se reunieron más de 2000 personas. No salió nada. Tenéis que entender una Podemos quedar un ratito y cortar. Pero al final, quien se quiera, que se quema, somos nuestros amigos que están aquí. Claro, eso sabemos. Queremos que entendáis. Ya se ha sacado un niño con un golpe de calor con una ambulancia. Eso tenéis que empezar a verlo. Pero ahí todos los bueno, ahí se mueren, ¿eh? No es que sacan ahí. Ahí se mueren. Nuestro deseo es lo siguiente. Queremos que salga toda la luz. Pedimos por a toda favor, la gente que salga. No pedimos, por favor. Tendremos días seguidos. Vale, os pedimos con todo el agradecimiento del mundo y nos disculparemos de toda la gente de la forma posible. Pero que lo que tengáis que hacer en el futuro, vosotros lo decidiréis. Vamos a estar aquí mismo, por favor, ayudarnos en que salga la luz. Si no, nos van a ver a nosotros aquí el triple, el cuatriple. La parte que podamos desde la policía. Nosotros no somos quienes controlamos los medios. ¿Y quién los controla? No lo sé, a mí no me toca. Pues que venga, el que sabe tiene que venir. Tenéis otro escenario en Barcelona, imagino, ¿no? Que tenéis otro escenario también. Es que lo que ha pasado es muy serio. Lo que está pasando en Armenia, en Karabaj, es muy serio. Porque hace 100 años pasó lo mismo. Europa no ha pedido. Y a ver, si duele un poco. Es lo que Helen. Que no veo el sentido, que salga 5 minutos seguro es lo mejor. Ah,
Señores, lo que os queremos comunicar que en este momento hemos, de toda la población hemos decidido de que queremos dejar las vías abiertas porque comprendemos que hay mucha gente que está pasándolo mal, hay niños que están con sed, con hambre y el colapso, la verdad que nos parece feo. Pero estamos obligados a hacer lo que estamos haciendo. Pero lo que os quiero comunicar es que hemos decidido de irnos pacíficamente, entendernos y agradeceros por toda la colaboración que habéis tenido, por el buen comportamiento, por ser amables con nosotros. Y nosotros confiamos en vosotros de que nuestra palabra, nuestro deseo de poder ayudar a nuestros queridos familiares que están hoy en día muriendo en Armenia, que salga a la luz y que entre todos podemos solucionar esto porque somos gente de democracia, somos gente civiles. Entonces, yo lo que os pido, por favor, es mantener un minuto de silencio por nuestras víctimas que han fallecido y hoy en día no están por lástima con nosotros. Gracias a todos. Ya estoy en el.
Hıç. Չէ, ասում եմ, միչեվ մենք այն իրանց կոնտրոլը որ բացի որ բան չենի, փոքր չենի։ Հետևից գելն է։ Դասիկա։ Լուփ ունի չես նկարել։ Հա՞։ Չէ։ Սանո, հա։ Մենք շարանը հելի մեր կոպե նկային ու վերջի հաստո փշտյան
առաջի կալոնկեն ախտ է տայնեք, հա։